Հասմիկ անունով աղջիկա եղել, որը հաստատ տեսել է ինքնասպանությունը։ Միցև քթի իմացի ուրա գնացել, որտեղ է հիմա։ Ինչի ա սոսը հիմա տանիքում։ Բայց երևի գուզա շենքին գնաց տա։ Սոս ուր ես կորել, ինչի ես տեղես, ինչ գաղտնի գործել են, ես չեմ հասկանում։ Ինչ գիտես, ասա։ Որը տղային Լևոնն է սպանել, Տիկին Լալայի տղան։ Բայց որ բացահայտվեց սպանություն, շատ պատալի։ Սպանություն։ Ուտում եք սպանել։ Լավ թողեցինք, հա, ոնց որ։ Հա, տղեկը ասում են ուշացանք։ Այդ լավ չի, ի՞նչ լավ չի։ Ուղղակի ուզում եմ իմանալ, որ այս գործը վերաբացում ենք։ Լիքը բաներ կան, որ պետք է ուսումնասիրենք։ Ինչ գործ ունեք Արտուշ Մարգարյանի հետ։ Կամիլա, այս տանիքում հանդիպումները ոնց որ դուրը տեկել են, հա։ Եթե սիրահարված ժամանակ սիրահարվում ես, նշանակում առաջինի դեպքում չես սիրել։ Մենք ես խնդրում ենք, հորդորում ենք, որ գնաս պապայի հետ ծանոթանաս, գտնես իրեն։ Ես ինչ եմ ասում, շպորտողս հենց հիմա շպորտի ու ասասների համար պատասխան եմ տալու։ Ահա դա քեզ ինչ եմ ասում, եթե ուզում ես հանրակացարանում հանգիստ ապրես, հենց հիմա ասա, թե ովա դուրս եկել, ո՞ւմ համար ես դուրը բացել, արա։ Միրոպես ոստիկանությունը չի։ Ես ինչ անեմ սա։